արևծես ուրախալի որ ներգայեք լսելու թե հայերս ինչ կուզենք անոնք որ ներգա չեն իսկական հայությունը ցել է պամգաբացի իրենց մեջ ինչ է հայկական բանչադիրություն մեգեմը պամգաբանչես երբ որ քեզի վնաս հասցուցած է կամ բարդական է թուրքերը վնասեցին հայության գոդորեցին անմեղ զոհերը զինվորները հայ զինվորները մանուկները ձերերը 1.5 միլիոն 2 միլիոն հափշտակեցին հայերու հարստությունը Ալլա տրամադուներու մեջ, ալլա դուներու մեջ զարթեղենները, ապա դեղահանեցին հայերը իրենց դուներեն, բաբենական հողերեն, ուրեմն հողերուն դիրացան, և որբեսի իրենց ծրակիրը իրակորձեն, որեր բնաչնչել հայությունը, ատ հողադարածկեն, որ տարերով իրենց բաբենական հողներ ուրեմն մնացածը գիները փոքրները ինչ իրին հավադապոխրին թրկացուցին եւ իրեն քրչագեցին Թուրքիան թուրքերու համար է այսինքն հայկական հողը իրենք նկատեցին Թուրքիա բայց եւ որ բադերազմին իրենք բադերազմը գործունեցին քերզոր բեդությունները ճաշնագիցները որոնց գլխավորներն էին անգլիացիները ֆրանսացիները իտալացիները ճապոն ադոնս միացած էր հայերը եւ գրվեցան օսմանյան գաշրության դեմ եւ հաղթեցին եւ որ հաղթական եղան բարդավորվեցան ադ քերզոր բեդությունները հայերուն հողադարած հատկացնել 1920-ին շրջանին համաժողովը վերգա Փարիզի մեջ խաղաղության պայմանագրի համար հայերը պատվիրակներ կրկեցին արևելյան Հայաստանին եւ Սփյուռքեն եզրակացությունը եղավ Ծևրի Թաշնակիրը որ հստակորեն գծե որ հայերու համար պետք է ստեղծվի միացյալ Հայաստան։ Այդ միացյալ Հայաստանի հողադարածքը 162.000 քառակուսի կիլոմետր է։ Դրա բիզոնեն երթա մինչև Վան, անդեղը գասնի մինչև Գուր քեդը, հարավը Արաքս քեդը, ազ շրջանը հայկական հող է։ Դավուշը հայկական հող է, Ախալքալաքը, Ախալցխալը հայկական հող է, Նախիչևանը հայկական հող է, Ղարաբաղը, Արցախը հայկական հող է, Քարթվանը հայկական հող է, ասիգա հաստատված է, Միացյալ ազգերու կողմէ, որը սկիզբը կոչվի League of Nations, ազգերու լիգայի կողմէ, Արեմդյան սահմանը հողադարածքին ասմածը Ամերիկայի նահանգ Ուդրո Ուիլսոն հանցն արավ հանձնախումբ կազմեց մարտի քաթին նայեցան հայերը գուզեին 7 նահանգ բայց մենակ 4 հատը իրենք իրավացություն տվին որովհետև մյուս 3 նահանգները հայերը քույթյուն չունեին գամ գոդորերեին թուրքերը գամալ Վախեն փախածերին քեբի արևելյան Հայաստան։ Հիմա 80-ացիրեցեք ձեր մեջը։ Ձեր գեսին ավելի արմատները արևմտյան Հայաստանեն է։ Այսինքն ձեր բաբենական հողը թուրքը բռնակրված է։ Իսկ արևելյան մասը ներգայիս Ադրբեջանը բռնակրված է։ Անիմաստ, անհերադեց է, որ
Արապաղը հանցնի վեցավ Ադրբեջանին, որովհետև դարբեր մտահնության մարդիկ են ասոնք, իսկական հայ չեն, իսկական հայը գհիմնվի միջազգային օրենքին, սովետական միությունը միջազգային օրենք չէր ջանցված, ադ քարտեզը, որ իրեն գցեն, վարչարարական քարտեզը, եւ ոչ թե պետական։ Պետական օրը 1929-ին էր, 1951-ին, երբ որ Հայաստան վերանգախացավ Դեր Բեդրոսյանի կառավարության ժամանակ, Դեր Բեդրոսյանը պետք էր թիմեր միջազգային թադարան կամ Ամերիկային, պահանջելով, որ Ուիլսոնյան իրավարար վճիրը իրագործվի, չրավ, Քոչարյանը չրավ, Սարգսյանը չրավ, Փաշինյանը չրավ, Փաշինյանն էլ հիմնվեցավ Դեր Բեդրոսյանի սխալի վրա, ասոնք հրաժարեցան հայկական հողերը, ադե իրականությունը, իրենք որոսին ասի մեր հողը չէ, թշնամին ասավ ացիկա իմսը, Ադրբեջանը ասավ ացիկա իմսը, որ ապայց միջազգային օրեն Ադրբեջանը իր որ հիմնվեցավ 1918-ին և 20-ին, կարդես ներգրացուց Միացյալ Ազգերու, League of Nations-ի, գիտեք անոնին չսին, սին ազ հողադարածքը Հայաստան է, ազ հողադարածքը Վրաստան է, ազ հողադարածքը Բարսկաստան է, ծերը չէ, ուրեմ մերժեցի, Ադրբեջան հիմնվեցավ առանց կարդեսի, սահմաններ չունի, միջազգային օրեն չունի, հայեր, հայ վարչարարությունն էր, որ ընդունեցավ քարտեզը, որ միջազգային օրենքը չէ ընդունված, ադոր համար է, որ երբ որ միջազգային ադյան գերտանիշ, հիմա Հայաստանի վարչագարկը քարտեզը կստեղծի սովետական վարչարարական քարտեզի վրա, որ ընդունված չէ, անօրինական քարտեզը Հայաստանի պետությունը գվավերացնե որպես օրինական, օրինականը հոս է, հստակորեն, լավ, պահանջադիրություն, ինչու համար գնենք պահանջադիրություն, որովհետև Թուրքիան գործեց ցեղասպանություն, թյուրմացություն գա հայերու մեջ, որ չեր ձանազաներ, թե ինչ է եղերնը, ինչ է սպանտը, ինչ է արհավիրկը, ինչ է ողբերգությունը և ինչ է ցեղասպանությունը, ցեղասպանությունը միջազգային օրեն հաստատված քրեական թրություն է, գոչվի հանցագործություն մարդկության դեմ, լալով հանցագործություն պետք է ընդունվի ազգերու կողմը, պետք է թադաբարտվի, պետք է բաժվի և անոր գործած է պետք է հադուցանե ադ ազգին և ժողովրդին, որ գործած է ցեղասպանությունը, ադոր համար է, որ սպիրքի մեջ 100 տարի է ցույցեր գլան, որպեսի եվրոպական ազգերը կամ Ամերիկան ընդունին հայոց ցեղասպանությունը, պետությունը, որ ընդունի ցեղասպանությունը, այնադեն ադ ազգը, որ գործած է կամ երկիրը ցեղասպանություն, բարդավոր գլա հադուցանելու, ուրեմն մենք ադ արդար հադուցումը կպահանջենք, հայկական պահանջադիրություն անե, մեզի վնաս հասցված է, ադ վնասին հադուցումը պետք է կատարի Թուրքիան, այն օրը, որ Թուրքիան
գնդունի ցեղասպանությունը բիդի գադարե հադուցու բայց քանի որ Թուրքիան չընդունիր ինչ պիտենք միտեր տանք միջազգային դատարան միջազգային դատարանը երբ որ հաստատեց որ Թուրքիան կորցած է ցեղասպանություն ատ բարակային մենք իրավասու գլանք Վիլսենյան իրավարար վիճիրով հաստատված 104,000 քառակուսի կիլոմետր հողադարածքին։ Ադե պետք է հստակլա միտքերնիտ։ Թուրքիան հայության բարդավոր է։ Հողերը նյութական վնասվում, մշակութային հադուցում և փարոյական։ Ներողություն պիտի խնդրեն եւ ատ անցիկ որ կործած են ցեղասպանությունը անոնց հիշադակը վերացնե այսինքն Թալատ Էնվեր Նազիմ Ջեմալ ածոնց անուններով դպրոցներ կան երթական համալիրներ կան քերեզմանոցի մեջ կոթողներ կան երբ որ մենք միջազգային դատարան երթանք եւ հաղթենք ամփոփչանոն պետք է քանթվի Եվ անունները բարդավոր բիդիլան փոխեն։ Թուրքիո բարդկը հայության 4 տրիլիոն դոլար է։ Հաշիվ եղածը։ Ուրեմն, մենք պետք է դիրանանք աս բանչադիրությամբ 104,000 քառակուսի կիլոմետր սկիզբը արևմտյան մասը եւ արևելյան մասը յոթ շրջանները Ղարաբաղը Չավախքը Նախիջևանը Արձվաչենը ընդհանուր բիդիլա Հայաստանը 162,000 քառակուսի կիլոմետր ադե Հայաստանի հողը ոչ թե 29,800 քառակուսի կիլոմետր 29,800 քառակուսի կիլոմետր աթած քույնով մասն է ծեմանալի ջիշուրջը ուրեմն մնացած է փզկտված ջզմված ձվեն մա Հայաստան ադե ամեն մեկ հայ ուղեղի մեջ պիտի տնե որ Թուրքիան եւ Ադրբեջանը բռնակրաված են մեր հողերը Ինչպես թերք միտերենք, զենքով չենք կրնար, թիվանակի դությամբ չենք բռնար, բայց ունենք մենք մուրհադը, մուրհագը։ Այսինքն ատ հողերում անվանագությունը Հայաստան է։ Միջազգային դատարան միտերենք։ Ինչ միջոցով ճաշնագիցներ ունենալով, հովանավորներ ունենալով, հիմա մենք ատ ուղությամբ աշխատենք Արաբաբյանի հետ։ Ամփոփ ծղծած զրարները գահավաքե ինքը ծղծած զրարի ծախսերը ես կողքամ մինչև որ միջազգային դատարան դարվի միջազգայնակետ իրավապաններու գարձիկը արածեն կսեն 180-90% հայերս գմիդի հաղթենք երբ որ աս անվանագությունը հաստատվի Ամերիկային միտի մեկ եւ իրենք բարոյական բարդականություն ունին, որ աս հողերը Թուրքիային առնեն եւ Հայաստանին գպցնեն։ Ադ միդիլա միացյալ Հայաստան։ Հիմա միացյալ Հայաստան որուն կպատկանի։ Ադ հայերը որ Հայաստան կապրին, դամ աշխարհացրի հայության որ Զանազեն երկիրներ գաբրին Բարսկա հայ գցենք Սուրիա հայ գցենք Լիբանան հայ գցենք Ամերիկա հայ գցենք Ֆրանսա հայ գցենք Ռուս հայ գցենք բայց Հայաստանի բեդությունը ավելի ճիշտ վարչագարկը անոնց հայ չի նկատեր Ադոնց կնկատե օդար երկրացի գնաք Երևանը Այդ ընդ Սուրիա հայ մոսկուկա, սահմանը որ գանցնի,
անցակիր որ սյուրյական ասենք դե օտար երկրացի հիմա դուքյամ աշխատին որ հայաստանի համանատրությունը փոխվի անոնք որ ծնունդով հայ են նամ հայրը գամ մայրը գամ երկու ծնողները հայ են ուր որ ծնին հայաստանի քաղաքացություն պետք է դրվի Հայաստանի պետությունը պիտի դա ոչ թե ինքը դիմե։ Հիմա ես դիմացեմ, քսի երկու տարի Հայաստան պիտի լամ, որպեսզի կարողանամ քվեարկել։ Ինչու։ Ես հայ չեմ։ Անոր Հայաստանի մեծ ծնած է, ձեր մեջ նայեցեք։ Մուշեն է, Ալաշկարտեն է, Վանեն է, Էրզրումեն է, Գարինեն է, Բիտլիսեն է, արմատները արևմտահայ են, ցեղասպանություն որ եղավ, անոնց մեկ մասը քաղտեցին արևելյան Հայաստան, որովհետև հանրապետություն կար, մյուս մասն արևմուտք կքացին և ծրվեցան, այսինքն ընտանիքները ծրվեցան. Ադ է պետք է հասկնակ, որ հայությունը մեկ ընտանիք է, ուր որ արլլա, ադ սկսպունքը եթե թուք ուղեղնիտ մեջ թնեք է պետությունը, հայությունը գտարնա 11 միլիոն, երբ որ 11 միլիոն գլլա, ոչ թուրքը, ոչ ադրբեցանցին համարցագին Հայաստանի վրա հարցագի, հիմա ադպես սրեր են քաղաքականապես, որ 3 միլիոն ժողովուրդը լա, ադոր գեսնալ մտաթիր է արդաքաղթելու։ Ինչու համար պիտի արդաքաղթե։ Հայաստան աչափ ընթերքի հարստություն ունի, որ Ադրբեջանի հարստության համավազղար է։ Բայց այդ հարստությունը ժողովրդին չի դրվիր։ Հավասար չի բաժնվիր, որոշ մենաշնորյալները գաշարքով ծախած են, գերմանացինի, կանադացի, ռուսի, ամերիկացի, ադ է, ուրեմն հայկական պահանջադիրության նպատակը այն է, որ բոլոր հայերը վերադարձվին իրենց պապենական հողերուն, Եվ այդ հողադարածքը, որ գոչվի Հայաստան, 162,000 քառակուսի կիլոմետր է, և ոչ թե 29,800, հիմա Դավուշի մեջը Ադրբեջանին կուզեն հող քանցնեն, ինչ հիմա վրա, հիմք չգա, հրտապատ միջազգային հիմք չգա, երբ որդուն կհրաժարիս քո հողը, գցես հազի իմս չէ, Հա թիմացին նա գսի ադի իմսը, նույն բարականը ստեղ զվեցավ Արցախի հետ, ուրեմն, կլխավոր խորուրդս ծեզի ածը, հայրենադիրություն ըրեք, ծեր բաբենական հողերու դեր ու դիրական գանքնեցեք, և ոչ թե անդարպերությամբ, ինքնասիրությամբ, ձեր թիրքը գամ գենցաղը պարելավելու համար զոհեք հայրենի հողը։ Այս շապը գրտպավե այսօրվա համար ուրիշ արիտք ունենանք բարամասնություններ ու գրնամերտը։